Իհարկե ողջույն ձեզ։ Իհարկե բարինն ձեզ։ Իհարկե ուրախ եմ, որ կրկին հանդիպում ենք Արթուր Էլբակյանը ժամադրում է հաղորդաշարի շրջանակներում։ Հաղորդման բուն թեմային անցնելուց առաջ ուզում եմ շնորհակալությունս հայտնել բոլոր նրանց, ովքեր ինձ շնորհավորել են իմ ծննդյան կապակցությամբ։ Ասեմ անկեղծ, անչափ հաճելի է։ Այո, առանց կոտրատվելու հաճելի է ստանալ շնորհավորանքներ։ Իսկ հիմա անցնենք հաղորդմանը։ Մի փոքր Երևան։ Այս լուսանկարը տեղադրեցի Facebook-ի Պապլավոկ խմբում ու գրեցի։ Լուսանկարում երեխաները Կիրովի անվան զբոսայգում 1960 թվական։ Ու ավելացրեցի. Այս հեծանիվից ես էլ ունեի։ Առաջինը արձագանքեց իմ ընկեր դերասան Աշոտ Ադամյանը և անմիջապես ուղարկեց լուսանկար։ Ես էլ ունեի այս հեծանիվից։ Սամվել Վասիլյանը գրեց անմիջապես. Ես էլ ունեի այս հեծանիվից։ Հետո միացավ մեկնաբանություններին Գայանե Պողոսյանը։ Բացի հեծանիվ ունենալը, նույնիսկ լուսանկարս գունավոր է, երևիտ է 1960 թվականն է։ Գրում է Գոք Հարությունյանը, ինչ այգի էր, հողային նվագախմբով, ընդհանուր պարերով, սովորեցնում էին բոլոր ցանկացողներին։ Գրում է Սուզան Բունացյանը, շատ սիրելի էր այդ մանկական այգին, երիտասարդ տարիներին էլ սիրում էինք, աշնանը գալ այդտեղ ոսկե տերևաթափին։ Գրում է դերասան Բաղդասարյան Գրիգորը, իմ սիրած մանկության այգին, շատ ջերմ հուշեր կան այդ այգու հետ կապված։ Հետո կարդում ենք Տիկին Թարոյանի գրածը, ժամը 5-ին, թե 6-ին պարեր էին սկսվում, հատուկ պարուսույց կար, խաղեր մրցումներ էին կազմակերպում։ Ինչքան հուզիչ հիշողություններ են կապված հենց այս վայրի հետ։ Իմ շատ սիրելի ռուսերենի ուսուցչուհի Զաքյանի հոր Կիսանդրին է այդ այգում։ Հետո գրում է Հասմիկ Խաչատրյանը, ամբողջ մանկությունս այս այգում է անցել, ընկեր Գուրգենի մոտ էլ պարում էինք, փոքրիկ բեմ կար, երգում էինք, Գագիկ անունով մի տղա կար, ոնց էր երգում, հրաշք ձայն ուներ, հիանալի օրեր էին ու մեզ թվում էր, որ երբեք չեն անցնելու։ Գրում է Հասմիկ Ղանդիլյանը, իմ հեծանիվը կանաչ էր։ Նաև հիշում եմ պարուսույց Գուրգենին, ինչպես էր սովորեցնում պարել ու բազմազան խմբակային խաղեր էր սովորեցնում։ Ինչ ոգևորություն էր, երբ մրցույթային խաղեր էինք խաղում, այն մեծ գլուխները հագնում էինք ու մրցում։ Գրում է Սուսաննա Ավետիսյանը, ընկեր Վարդանին հիշեք, խաղեր էր կազմակերպում, Պարի հրապարակում ժամը 6-ին սկսվում էր պարեր, բոլոր երեխաները մասնակցում էին։ Դպրոցական արձակուրդները վերջանալու ժամանակ օգոստոսի 31-ին, 30-ին կարնավալ էին կազմակերպում, երանելի մանկություն։ Գրում է հաղորդավար Աիդա Ներսիսյանը, ընկեր Վարդանին շատ լավ եմ հիշում, կարճահասակ, արագախոս, միշտ բարձրախոսը ձեռքին։ Ապրում ենք Կոմայգու հարևանությամբ, հիմա այն դարձել է, չեմ ուզում ասել ինչ։ Վարդան Գաբրիելյան, իմ մանկությունը անցել է այս այգում, հիշում եմ ամեն ինչ, հիմա էլ, երբ տխուր եմ լինում, գնում եմ ու զրուցում իմ ծանոթ ծառերի հետ։ Լևոն Մաշուրյանը ավելացնում է, ես էլ։ Գրում է Նվարդ Երնջակյանը, ես էլ ցնծություն էի ապրում, երբ հայրիկիս հետ Կոմայգի կամ Կիրովի այգի էինք գնում։ Մարգարիտա Քանքանյան, մանկությունս այս այգում է անցել, երանի այդ օրերին։ Մարինա Մատինյան, իմ մանկության այգին։ Կարելի է շարունակել մեկնաբանությունները, բայց այսքանով սահմանափակվենք։ Համոզված եմ, որ այս այգում շատերն են իրենց մանկության տարիներին լավ ժամանակ անցկացրել։ Նաև երևի այդ հեծանիվից շատերն են ունեցել։
Պարզապես հեծանիվի մասին ուզում եմ միայն մի բան ավելացնեմ։ Ուզում եմ կարդալ փոքրիկ մի հատված իմ գրած մեր մասին գրքից, որ նվիրված է Երևանին։ Ես էլ շատ երեխաների նման թաքուն երազում էի ու սպասում էի, որ մի օր հեծանիվ կունենա։ Եվ մի գեղեցիկ օր այդ հրաշքը կատարվեց։ Մերոնք ինձ իմ երազած այդ երեք ակնանի հեծանիվը նվիրեցին։ Ուրախությանս չափ չկար, բայց այնպես պատահեց, որ հենց առաջին օրը իմ հեծանիվը կոտրվեց։ Ավելի ճիշտ կոտրեցինք։ Ես նստել էի հեծանիվի նստատեղին, իսկ երկու ընկերներս կանգնեցին թիկունքիս, անիվները ամրացնող բարակ ձողի վրա, և բակի թեթև բարձունքից որոշեցինք ցած իջնել։ Մեր ուրախությունը չափ ու սահման չկար, բայց այդ ուրախությունը շատ կարճ տևեց։ Ձողը երկու կողմից կոտրվեց, և մենք երեքով վայր ընկանք։ Տարբեր չափերի վնասվածներով շվարած նայում ենք հենց նոր նվիրած, բայց արդեն կոտրված հեծանիվին։ Ես չգիտեի ինչ եմ ասելու տանը, ընկերներս առավել ևս։ Մեզ փրկեց մեր բակի Համլետ ձյաձյան։ Նա Սվարկայի զոդման մեքենան էր։ Երբ տեսավ մեր հուսահատ վիճակը, ասաց. «Քթներդ մի կախեք, մի բան կանենք»։ Ու արեց։ Իմ հեծանիմը ավելի ամուր դարձավ, քան կար։ Իհարկե ծնողներս տեղյակ եղան կատարվածի մասին։ Մենք երեք ընկերներով, իրար հերթ չտալով, ամեն մեկս կատարվածը իր վրա էր վերցնում։ Հետո երեքով շատ անգամներ ենք այդ հեծանիվը քշել, մինչև մեծացանք և արդեն քշում ենք երկու ակնանի մեծ հեծանիվ։ Հիմա, ինչպես կրահեցիք, խոսելու ենք թատրոնից։ Անցած հաղորդումներում ես առավելապես խոսել եմ Սունդուկյան թատրոնի և Սունդուկյան թատրոնի դերասանների մասին։ Եվ դա բնական է, քանի որ ես ինքս սունդուկյանցի եմ։ Բայց իմ ծանոթությունները, շփումները, համատեղ աշխատանքը չի եզրափակվել միայն Սունդուկյան թատրոնով և այդ թատրոնի դերասաններով։ Մեր մասնագիտությունը հնարավորություն էր տալիս շփվել և աշխատել տարբեր թատրոնների դերասանների հետ։ Հանդիպում ենք կինոստուդիայում, հեռուստատեսությունում, ռադիոյում։ Այսօր ուզում եմ հիշել դրամատիկական թատրոնի հրաշալի դերասան Վլադիմիր Մսրյանին, ում հետ մենք մի քանի հեռուստատեսային և ռադիո հաղորդումներին աշխատել ենք միասին։ Այս լուսանկարը ես տեղադրել եմ իմ Facebook-յան էջում։ Վլադիմիր Մսրյանն է և ես, Երևան, 1984 թվական։ Եվ գրել եմ նկարի պատմությունը։ Վլադիմիր Մսրյանի հետ պետք է բարձանայինք նորք հեռուստատեսությունում նկարահանման։ Ադրի, դա ռուսերեն կոչվում է արմյանսկի «Դոմ ռաբոտնիկով իսկուստ», Ադրիի մոտ, որտեղից նորք էինք բարձանում հեռուստատեսության աշխատակիցները, սպասում էինք ավտոբուսին, բայց այն չկար։ Անցորդները սիրալիր բարևում էին Մսրյանին։ Մսրյանի հետ որոշեցինք սուրճ խմել 4-րդ խանութի փոքրիկ սրճանում, մինչև ավտոբուսը կգար։ Սուրճ, մի քանի խաչապուրի և տոմատի հյութ պատվիրեցինք։ «Գնացեք ձեր գործին, ես Պագանինից», նկատի ուներ Մսրյանին, «փող չեմ վերցնի», ասաց խանութի վարիչն ու ճանապարհ դրեց մեզ։ Ավտոբուսը էլի չկար։ Քիչ անց իմացանք, որ այն փչացել է։ Պատահական մեքենա կանգնեցրեցինք ու բարձացանք նորք։ Վարորդը, որ պատկարելի տարիքի մարդ էր, նույնպես փող չվերցրեց։ «Վամոտ չի, Պագանինից փող վերցնեմ, մարդիկ ինչ կասեն»։
ժողովուրդը սիրել էր Մոսելյանի Պագանինին։ Եվ այս առիթով գրում են մեկնաբանություններ։ Ռիմա Սարգսյանը, այո, հրճակ եւ ճանաչում բերես Մոսելյանին, հրաշալի իրական Պագանինի էր։ Իսկ հերուստատեսության ավտոբուսները, այո, միշտ ուշանում էին։ Հասմիկ Խաչատրյան, վախ, էս ինչ լավ լուսանկար է, մեր կինոնայրին, մեր Մսրյանը, մեր Արթուր Էլբակյանը։ Մարիետա Խաչատրյանն է գրում, սքանչելի երաժշտությամբ սկսվեց հիշողությունս, ապրեք։ Կարինե Հարությունյանն է գրում, իսկապես Մսրյանի Պագանինին հրճակավոր եւ հրաշալի էր, իսկ խանութի վարիչն ու մեքենայի վարորդը հայի Երևանցու այն ժամանակի տեսակն է, որ անկախ մասնագիտությունից սերտ կապի մեջ էր արվեստի հետ, հրաշալի հիշողություն։ Գայանե Հովանեսյան, կարոտեցի։ Ալվարդ Էվոյան, հաճախ նաև 48 համարի ավտոբուսով էինք բարձանում Մարաշ, հեռուստատեսություն։ Այս ավտոբուսն ավելի շատ էր ուշանում։ Կանգառն այսօրվա երիտասարդական մետրոյի դիմաց էր։ Մեկ ժամ կարող ենք սպասել 48 համարին։ Աննա Սուքիասյան, շատ լավ ժամանակներ էին։ Աիդա Ներսիսյան, հեռուստահաղորդավարուհի, հարազատ հիշողություններ արտացրեց իր Արթուր ջան, ծանոթ զգացում էր, ժողովուրդը գիտեր, երախտապարտ լիներ իր սիրելիներին։ Ժաննա Պետրոսյան, հաճելի հիշողություններ ապրեցի, հպարտ եմ, որ վայելել եմ այդ փառահեղ արտիստի ներկայությունը, իսկ ավտոբուսը դա մի չքնաղ ժամանակներ էին։ Կարինե Վարդանն է գրում, տաղանդավոր դերասան էր եւ իր տեսակի մեջ յուրահատուկ մարդ, իսկ Պագանինին նրա պես դեռ ոչ ոք չի խաղացել։ Անահիտ Թրոզյան, ինչ լավ բարի ժամանակներ էին։ Իմ ընկեր Գուրգեն Գադաչիկն է գրում, Արթուր ջան, կարող ես իմ ֆիլմը նայել Մսրյանի մասին, YouTube-ում Գադաչիկ 14 անվան տակ, այնպես որ դուք էլ նայեք, սիրելի հեռուստադիտողներ։ Իմ լավ ընկեր Վաղամերիկ Չիկոներ հասրել թողնել մեկնաբանություն այդ լուսանկարի տակ, Արմեն Թութուն ջան, հուզվեցի։ Մսրյանի գործընկեր Անահիտ Հայրապետյանն է գրում, հիանալի ժամանակներ եւ լավ հիշողություններ կապված Մսրյանի հետ։ Աննան է գրում, կարդում եմ եւ անգամ այն ժամանակվա Երևանի հոտն եմ առնում։ Գանե Պողոսյանը ավելացնում է, որքան եմ սիրել ես Վլադիմիրին, յուրօրինակ արտաքին եւ կատարում ուներ, նույնիսկ սիրահարված էի նրան։ Որքան եմ սիրել ես Վլադիմիրին, յուրօրինակ արտաքին եւ կատարում ուներ այդ դերասանը։ Աստիկ Բաբայանն է գրում, փառահեղ էր Մսրյանը, նրա կատարման Պագանինին եւ բոլոր կերտած դերերը, կերպարները, նրա անչափ համակրելի կիրթ եւ միմիայն հարգանք վաստակող տեսակը։ Մարինե Պետրոսյան, մեր ժամանակների հանճարեղ դերասան, լուսանկարն էլ շատ լավ է եւ հաջող, շնորհակալություն։ Յուլիա Սատրյան, այո, հենց այդտեղից Ադրիի շենքի մոտից էր մեկնում հեռուստատեսության ավտոբուսը։ Այնքան եմ գնացել, ուսանող ժամանակ վարում էի անգլերեն բոլորի համար հաղորդումը, ամեն չորեքշաբթի։ Մայրանուշ Գրիգորյանը դերասանուհի գրում է, «Վախ, էս ինչ լավ նկար է, բրավո ձեզ, զիլ ժամանակներ էին, ապրել ենք, է»։ Ժանետա Հակոբյան, Մսրյան Պագանինիի հետ եղել ենք ծնողներ Պուշկինի դպրոցում։ Առիթ է եղել զրուցել ենք նրա հետ եւ վայելել եմ մեծատաղանդ արտիստին ու նրա հմայքը։ Ձայնը դեռ ականջներիս մեջ է, փառք նրա տաղանդին ու հիշատակին։ Մեր ընկեր Համլետն է գրում, այս նկարը իմ մեջ միանգամից մի քանի զգացողություն է առաջացնում, մի կողմից ուրախություն եւ հրճվանք, մյուս կողմից թախից տխրություն եւ ափսոսանք, իրարամերժ զգացողություններ եւ իհարկե կարոտ։ Շուշան Ղազարյան, ոնց էի սիրում 4-րդ խանութը, նստում էինք մեծ պատուհանի մոտ,
սուրճ էինք խմում եւ գնացող եկողի բարևն էինք առնում։ Գուհար Մարտիրոսյան, ինձ համար շատ թանկ հիշողություններ։ Վիոլետ Ագայան, 48 համարի ավտոբուս։ Փարանձեմ Հակոբյան, բոլորը սիրեցինք այդ ֆիլմը, մեր հպարտություններ, մեծ Պագանինի իդերում մեր տաղանդավոր Մսրյաններ։ Այսպիսին էր մեր այսօրվա ժամադրություն։ Ուզում եմ միայն ավելացնել, որ հետո Հայաստանի համար դժվար տարիներին Վլադիմիր Մսրյանը իր անբաժան ընկերների Գուժ Մանուկյանի և Լևոն Թուխիկյանի հետ հիմնեցին թատրոն հիմնադրամ և ինձ էլ հրավիրեցին օգնել իրենց։ Համատեղ աշխատանքի այդ հիշողությունները մի առանձին հաղորդման նյութ են, հատկապես, որ երեք ընկերների հետ առանձին-առանձին ունեն պահպանված եզակի հարցազրույցներ։ Եվ հույսով եմ, որ այդ հարցազրույցները թվայնացնելուց հետո կներկայացնեմ ձեր ուշադրությանը։ Ես գիտեմ մի այդպիսի պատմություն, մենք զրուցել ենք և քոնկերներներ են ինձ պատմել այդ պատմությունը, որ Ֆրանսիայում եղած հյուրախաղերի ժամանակ ինչ-որ մի դիպվածով ապրել եք այն համարում, որտեղ եղել է Պագանինին։ Կարո՞ղ ես այդ մասին պատմել։ Ուրեմն, դրամատիկ թատրոնը հյուրախաղի էր հրավիրված Ֆրանսիա, որտեղ մենք ուրեմն մի շարք քաղաքներում, Վալանս, Լիոն և Փարիզում, նաև Նիս քաղաքում։ Ուրեմն գիշատ սա այսպես էր նկարանումների ուրեմն փորձերի ընթացքից հետո ֆիլմի, Պագանինի ուրեմն ֆիլմի, և մենք անմիջապես մեկնեցինք ուրեմն հյուրախաղերի, և ուրեմն գիշատ այսպես պատական ստացվեց, գիշերը ժամը ուրեմն մեկին մոտ մեզ տեղավորեցին ուրեմն Նիս քաղաքում մի ինչ-որ հյուրանոց։ Մենք գիշեր ուրեմն գիշելուց հետո առավոտյան ես արթնանում եմ ծտերից ծվոցից, այսպես դուրս եմ գալիս պատշգամբ և տեսնում եմ, որ գլխավերևումս ուրեմն մի հատ այսպես միմարյալ է, այսպես ուրեմն հրեշտակներ են տվերով և ջութակ է կախված և գրած է օտել Պագանինին։ Զարմանքից ուրեմն իջա ներքև, հարցնում եմ, թե ինչ է բան, թե սա այն օտելն է, որտեղ Պագանինին հիվանդ ժամանակ այնտեղ ուրեմն հյուրընկալում էր, բուժվում էր, հիվանդ, բանից դուրս է գալիս ճակատագիր, ես ապրում էի այն համարում, որտեղ նա շատ ժամանակ հյուրընկալել է։ Այդ ժամանակ դու հաստատված էիր արդեն։ Չէ, այդ մի քանի օր հետո ես ստացա հրավերս, որ արդեն ճակատագրին հավատում ես։ Ստեյութին, այո, հավատում եմ, որտեղ դա ճակատագիրի արգեպ չես կարող դա։ Այդ դիպվածից հետո հավատում ես ճակատագիրին։ Չէ, մինչև էլ եմ հավատացել, միշտ էլ հավատացել, որտեղ ճակատագիրը մեծ նշանակություն ունի յուրաքանչյուր մարդու նամանավանդ արվեստագետի կյանքում, հատկապես դերասան։ Հատկապես դերասան։ Ով է, որ մարդն է, որ քո վրա մեծ տպավորություն է թողել։ Այսինքն նկատի ունես մեծ մարդկանց, մեծ տաղանդավոր մարդկանց։ Իհարկե նկարանումների ժամանակ, Պագանինի նկարանումների ժամանակ ես բախտի բերմամբ դա այդ ճակատագիրը առնչվեցի մեծն Կոգանի հետ, Լյանիթ Կոգանի հետ, որին համարում եմ իհարկե մեր դարի 20-ական թվականների լավագույն ճյուտակահարը, որը շուրջ 3-4 տարի ուղղակի համարվեց առաջին ճյուտակը աշխարհի։ Շատ սարմանալի, շատ հետաքրքիր մարդ էր, ինձ համար նա եղավ իհարկե, բացի այն, որ նա իմ փաստորեն ֆիլմի իմ ռեպետիտորն էր, այսպես ասած, որը ինձ նաև մարդ, որից ես ինչ-որտեղ ակին բաներ սովորեցի, որտեղ շփվեցի կենդանի հանճարի հետ, իսկ կենդանի հանճարը միշտ չէ, որ պատահում է մեր կյանքում, այն շատ օգնեց և ամենա մի դեպք եղա, որ ինձ վրա ցնցող տպավորություն թողեց, ուրեմն առաջին անգամ ես հանդիպում եմ իրեն, հանդիպում եմ Լենինգրադում, ուրեմն Պիտերում, հիմա Պիտեր է համարում, չէ, Սանկտպետերբուրգ, այո, և այնտեղ հանդիպեցի ուրեմն Գոգանին, իր
հյուրանոցում իր տիկնոջ հետ միասին, և ուրեմն թեյի տեսակատարություն էր, ինքն էր թեյը պատրաստում, շատ հետարքիր անձնավորություն է, այդ առումով էլ վերտուղ թեյ պատրաստող։ Խոսակցության ընթացքում, երբ որ ինձ ծանոթացրին, ես էլ քիչ կաշկանդված էի, որտեղ առաջին անգամ էի տեսնում Կոգանին, և ուրեմն խոսակցություն գնաց մենակերը, ռեժիսորը ֆիլմի, ասաց, որ այ ինձ թվում է, որ Մսրյանին հարկավոր է մի փոքր քիթ դնել։ Նա այսպես նայեց, շատ խորին սենց մեծ, նայեց, ասեց, ոչ մի դեպքում, այդ սապատը Մսրյանի ներսում է, այ այդքան էլ ճիշտ է։ Իսկ հիմա ասեմ, ներժամադրությունը մոտեցավ ավարտին, բայց մի տխրեք, շուտով հանդիպելու ենք, հաջորդ երկու շաբթի, ձեր հետ էր, միշտ ձեր, Արթուր Էլբակյանը։
Thank you.